Yerevan, Haykakan, Sovetakan, Socialistakan, Respublika i Mayra Karak. Karak, որստեղծվել է մեծ հոկտեմբերի կողմից ազատագրված ժողովրդի ստեղծագործ աշխատանքով. Յուրաքանչյուր տարի մեր երիտասարդ մայրաքաղաքը հարստանում է ստվերախիտ այգիներով, ուրակներով, նոր փողոցներով ու հրապարակներով, բազմաթիվ բնակելի տներով ու հասարակական շենքերով. Հայաստանի ճարտարապետները հաջողությամբ լուծում են ձևով ազգային բովանդակությամբ սոցիալիստական ճարտարապետություն ստեղծելու խնդիրները. Հայաստանի կոմունիստական բոլշևիկների պարտիայի կենտրոնական կոմիտեի շենքը, որը կառուցվել է ճարտարապետ Մարկ Գրիգորյանի նախագծով. Այս հոյակապ շենքի մեջ օգտագործված են դասական ճարտարապետության խիստ գծերը. Դուրն ու լուսամուտը զարդարում են մեր մանրանկարչության մոտիվները, որոնք վարպետորեն օգտագործված լինելով նոր բովանդակություն են տալիս յուրաքանչյուր հատվածին։ Շենքի ճակատը իր վերին մասում եզրափակվում է բարելևով։ Յուրաքանչյուր սրա գեղարվեստորեն ձևավորվել է իր նշանակման համապատասխան։ Շենքի գլխավոր նախասրահը։ Միստերի դահլիճը։ Հայկական սովետական սոցիալիստական ռեսպուբլիկայի կառավարությունը որոշեց Երևանի կենտրոնական հրապարակում Վլադիմիր Իլիչ Լենինին արձանք տանել։ Ճարտարապետներ Խարեմուզյանի և Վարդանյանի նախագիծը համամիութենական մրցանակի ժյուրիի հավանությանն արժանացավ։ Լենինի արձանը կերտել է սովետական միության ժողովրդական նկարիչ քանդակագործ Մերկուրովը։ Քարտաշները, մեր քարերի պոետները, բազալտի վրա արած ամենանուրբ մանրաքանդակների միջոցով իրենց սերն են արտահայտել աշխատավոր մարդկության մեծ ուսուցչին ու առաջնորդին։ Սա տրիբունան է։ Այս պատվանդանի մեջ օգտագործված են հայկական ճարտարապետության ձևերն ու չափերը, որոնք օրգանապես շաղկապված են սովետական ճարտարապետության լավագույն տրադիցիաների հետ։ Կողնձից դրվագված այս դուռը տանում է դեպի արքանի պատվանդանի ներսը եղած սրահը։ Հատակը մարմարե մանրուքից է, պատերը և առաստաղը օնիքսից, տրիբունան երեսապատված է լաբրատորակարով։ Հանդակագործին հաջողվել է ստեղծել մարդկության մեծագույն հանճարի վառ կերպարը։ Արձանը հրապարակի գեղարվեստական իդեական կենտրոնն է հանդիսանում, որն իրեն շրջապատող հոյակապ շենքերի հետ միասնական ճարտարապետական անսամբլ է կազմում։ Հանակերի բարձունքի վրա քաղաքից շատ վեր որոշված էր բարձրացնել մի մոնումենտ քանդակ, որը հայ ժողովրդի երախտագիտությունը արտահայտեր ընկեր Ստալինին հայրենական մեծ պատերազմում տարած մեր հաղթանակի համար։ Մոնումենտի նախագիծը
Перфет Чартерапет Рафаэл Исраэляна. Кандага Горц Меркурова, Кандакет Тасневецьев, Кес Метранот Андрин. Монументи хска под вандани меч, переговорвелуя хайренакан патеразми тангарана. Хайкакан манракандагин, юрахатуке ансахман базмадзевучуна. Монументи мутка зартарох айс манракандагнера, պատկերում են ամենանուր և իրենց յուրահատկությամբ անկրկնելի 19 վարդեր։ Զարդարող բազմաթիվ դեկորատիվ հատվածները նույնպես մշակված ու կատարված են ամենանուրբ կերպով։ Այսպիսով, բոլորովին նոր ոճով ու համարձակ լուծումով ստեղծվել է ճարտարապետական ու քանդակագործական այս կոթողը։ Հոյակապ մոնումենտ քանդակի հանդիսավոր բացումը տեղի ունեցավ Հայաստանում սովետական իշխանության հաստատման 30-րդ տարեդարձի օրը։ Երևանի բոլոր մասերից երևում է ողջ պրոգրեսիվ մարդկության ու հայ ժողովրդի մեծ բարեկամ, խաղաղության դրոշակագիր ընկեր Ստալինի մոնումենտ հանդակը։